Հայելակ ու Ռուսյան իր Facebook-յան էջում գրառում է կատարել. Ղարաբաղյան կլանի թալանչի եւ վայրակ բարբարոս ցեղատեսակը իր փչացածության աստիճանով է հասկանում մուրճի իմաստը, հատկապես թիվ 2 անբաստանյալը, ով իր էությամբ ոսոխ է եւ իր անգրագիտությամբ վարչապետին հակադարձում է բռնության գործիքով, դագանակով, սիրելի հայրենակիցներ. Հենց այնպես չեն ասել, որ ժողովուրդն ավելի իմաստուն է, քան մարդկանց մի խումբ ավազակները։ Հին ժամանակներում եւ ինչու՞ չէ այսօր մուրճը համարվում է ուժի, համախմբման, մարդկության պաշտպանության, մարդու հզորության եւ ուժի խորհրդանիշը։ Նվիրած մուրճի իմաստն էլ ավելի խորն է։ Այն է, որ Հայաստանի կոռուպացված դատա իրավական համակարգի նեխած փայտե մուրճերը այսուհետև փոխարինվի պողպատե մուրճերով, որպեսի ոչ մի գող, մարդասպան ու թալանչի չպլստան երկրի արդարադատությունից։ Այո, վարչապետի եւ դատավորի մուրճը պետք է փոխարինվի պողպատե մուրճով, որպեսի երկրում եւ դատարաններում կարգ ու կանոնը վերականգնվի եւ ուրեմն 2018 թվականի հեղափոխության թավշյա մանդատը փոխարինենք պողպատյա մանդատով, հաստատենք իրավունքի եւ օրենքի դիկտատուրա։ Դրա համար հունիսի 20-ին մենք ժողովուրդը պետք է այն հասցնենք իր տրամաբանական ավարտին։ Մենք ենք տերը մեր երկրի, ապագա կա ապագա։ Արշավիր Ղարամանյանը բացում է փակագծերը, ոչ մի ձայն Սերժ Սարգսյանին և Քոչարյանին։ Արտահերտ ընտրություններին մնացել է ընդամենը 3 օր։ Օրերս պատիվ ունեմ Դաշինքով առաջադրված падգամավորության տեխնացու Արմեն Բաբայանը հայտարարել էր, որ գործող իշխանությունը հերացնելու համար հնարավոր է կոալիցիա կազմեն Հայաստան Դաշինքի հետ։ Ղարաբաղյան կլանը դարձյալ ցայտնոտի մեջ է։ Իսկ Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի երբեմնի քարտուղար Արշավիր Ղարամանյանն էլ բացելով փակագծերը ուղղորդում է քաղաքացիներին ընտրություններին ձայն տալ այդ կուսակցություններից որևէ մեկին, չկարևորելով թե քաղաքացին որթևին նախապատվություն տա Քոչարյանին թե Սերժին։ Այսինքն ստացվում է, որ այս արհեստականորեն առանձնացված դաշինքները իրականում միացյալ նույն ուժն են։ Նկատենք, որ մինչև քարոզարշավը նրանք միասին հանդես էին գալիս 17+ շարժման շրջանակներում։ Ղարամանյանի նպատակը Ղարաբաղյան կլանի դարձյալ կյանքի կոչելն է, եւ որ ամենակարևորն է, գեներալ լեյտենանտի համար նշանակություն ունի, որ իր ուղղորդած ընտրությունը դարձյալ Հայաստանին ու մեր ժողովրդին խոստանում է նոր պատերազմ, նոր զոհեր։ Արցախյան կլանի համար հայրենիքից վեր իրենց իշխանության վերարտադրվելու շահն է, անգամ եթե դա լինելու է հազարավոր մեր հայրենիների արյան գնով, թեպետ դա սովորական բան է նրանց համար։ Այդ է վկայում նրանց արնոտ անցյալը, վերջիններս ունակ են ցանկացած ստորքայլի վերահաստատվելու իշխանությունը ժողովրդից խլելու համար։ Հետ ատալու, որովհետև հենց երեկ ասես տխուր Էրդոգանին, որ դե Էրդոգանը համաձայն չի, որ նա տա, հասկանում եք, Էրդոգանի դա ձեր չի տալի Թուրքիային, բայց նա դա տվեց, որովհետև ներսից իր ժողովուրդը խեղդում է, ամեն շաբաթ մարդ է տրակում այդ մինեքի վրա։ Եվ երեկ Ալիևը ասաց, որ եթե մենք գերիներին չտանք, քարտեզները չվերցնենք, 10 տարի էլ, 10 տարուց ավել մաքրելու են, եւ նույնիսկ այդ ժամանակ վստահ չենք, որ մաքրել են թե չեն։ Այսինքն 10 տարի ամեն շաբաթ մարդ է դեղ մահանալու, հազարավոր զոհեր են հլը տալու, դե պարզա քարտեզները փոխանակում է։ Քարտեզների փոխանակման առումով ասել եմ, Հայաստանը չի փոխանակում քարտեզ Ադրբեջանի հետ, դանում է Ամերիկան եւ Վրաստանի օգնությամբ։ Այսինքն քարտեզների մի մասը տրամադրվել է Ամերիկային եւ Ամերիկան կարացել է գերիներին բերի։ Հասկանում եք, հիմա ասել հարց է ծագում, ռուսը իհարկե այդ քարտեզները կարող էին ռուսին տան, բայց ու այդ առաջարկը ձեզ վստահեցնում եղել է, բայց ռուսը ստեղ հարց չի կարողացել բերի, թե չի ուզեցել բերի։ Երկու դեպքում էլ ռուսի համար շատ վատ, հակահայկական, հստակ արդեն հակահայկական, եւ այն միտքը, որ ես միշտ ձեզ ասում էի, որ գերիների վերադարձը ռուսից է կախված, ոչ թե ուրիշ տեղերից, դա եւս ապացուցվեց, երբ որ ես գնում էի ռուսական դեսպանատները Եվրոպայի բոլոր Եվրոպայի երկրներում, շատ երկրներում, եւ հանձնում էի թուղթը, որ Պուտին արա պարտավոր է, եւ խնդրում ենք պատճառ կարիս, հասկանում էի, որ Ռուսաստանը ուզենար օր առաջ կբերեր, բայց չէր ուզում, ինչպես Թուրքիան չի ուզում, ասենք ձեռը տալին նա, բայց Հայաստանը դա շատ ճիշտ ձևով օգտագործեց, եւ Ամերիկայի
դերակատարությունը տարածաշրջանում մեծացրեց, որի համար Բայդենը շատ շնորհակալ է Հայաստանին, եւ Հայաստանն էլ այո ինչ որ միտեղ կտրվեց Ռուսաստանից, կապը ավելի քչացավ։ Ուրեմն Բայդեն Պուտին հանդիպում, ժողովուրդ ջան, ես կոնկրետ բաներ հիմա չեմ կարող ասեմ, որովհետեւ կոնկրետ բան չկա, այդ խոսակցության մեջ եղել է 4 հոգի, ուրիշ մարդ չգիտի, ու միչեւ մեր իմանալը թե մեզ ինչ կտրամադրեն, դա վաղը մյուս օրը մյուս շաբաթ նրանց գործողություններից կերևա, բայց ես ձեզ մի բան կարող եմ ասեմ, որ պարտքատերը, որը Բայդեն Բայանդուր պապիկն է, եկել էր պարտքը վերցնողից, ասենց ասեմ, որը Պուտինն է, ու իր պարտքը հետ էր ուզում։ Պահվածքն էլ, եթե դուք տեսել եք, ասենց ոտը ոտին գցած, ասենց նստած են արտաքին գործերի մինիստրը Սիրուն գրումա, իսկ դուք տեսաք Պուտինի եւ նույնիսկ Լավրովի շարժումները, դեմքը, խոսակցությունը։ Հասկանում եք, ինչ ճակատագրական մոմենտ է հիմա նրանց համար։ Եվ Ռուսաստանը հիմա ցավոք սրտի, դե իրանց ժողովուրդ ջան, իրանց մեղքն է, հասկանում եք, Կրեմլի մեղքն է, ասել եմ, ամեն բոլորը դժբախտությունը սկսվավ, երբ հայերին դավաճանեցին։ Եվ շատ վատ վիճակի մեջ է Ռուսաստանը, եւ պտի տա, չի կարա չտա։ Նա երկրորդ տեղում է, առաջի տեղին է եկել է։ Եվ առաջի տեղի մարդ ունի Եվրոպա, ունի Անգլիա, ունի, ասենք, Ճապոնիա, շրջապատել է, հասկանում եք, Ռուսաստանը չի կարող դիմակայի ասենք դրան։ Այդ G7 հայերեն չեմ ուզում ասեմ, այն օրը մեկը ես այդպես առանց մտածելու ասեցի G7, դա այդպես է իրանց անունը, այն օրը մեկը գրել էր, ասում է ուշում չեմ տալի, բան չեմ տալի։ Ուրեմն G7 այդ հզորները տարբեր երկրների արդեն հայտարարեցին, հո ուղիղ չեն ասելու, որ Ռուսաստանին նրանք ճաղճախելու են էկոնոմիկայի կողմից, զենքի կողմից արդեն Ռուսաստանը հետամնացել ու գալացող 10 տարին հետամնալու, դա արդեն հստակ է, զիջումների պետք է գնա Ռուսաստանը եւ Պուտինը։ Հիմա հարց, որը ինձ այդքան էլ չի տանջում, որովհետեւ ես տեսա նրանց շարժուձևը եւ հասկացա, որ Բայանդուր պապիկը մեր պապիկը, որը առաջ Պուտին պապիկն էր, հիմա Բայանդուր պապիկը հաղթողի դերում էր այսօր։ Եվ թե հաստատ ինչ են փոկելու Ռուսաստանից եւ որ փոկված այդ կտորի մեջ են մենք լինելու որպես Հայաստան, նույնիսկ որպես Արցախ, դա այս քանի օրերը գալացող օրերը կերևա։ Հանդիպումը նորից կլինի նրանց միջև, որովհետև սա վերջնական չէ, տարածաշրջանում տարբերությունները, փոփոխություններ են լինում։ Վաղը Պարսկաստան, 20-ին Հայաստան, հասկանում եք, այդ փոփոխությունները արդեն կորոշեն, թե այդ տիրույթի բաշխումը ոնց է լինելու։ Ինչպես հիմա սիտուացիան կա եւ սպասելիքներն են, Պարսկաստանում արևմտա վայել, ասենց ասեմ, նոր կառավարություն է գալու, Պարսկաստանը կանցնի նրանց կողմ։ Հայաստանում ժողովուրդն է հաղթելու, իսկ երբ ժողովուրդը հաղթում է, Կրեմլը չի հաղթում, դա նույնպես այն ազդակն է, որ այո, մենք ընտրություն կարող ենք անել եւ կարող ենք արևմուտքի կողմ էլ գնանք, դա սպասելիքներն է։ Դե Ամերիկան դա գիտի, Ռուսաստանն էլ է դա սպասում, եւ ստեղունակի ժամանակի հարց է, մեծ առումով, երկար ժամանակի առումով Ռուսաստանը կփորձի ամեն ինչը ձգձգել, որովհետեւ ժամանակը աշխատում է Ռուսաստանի կողմ։ Այս սիտուացիան, այս ուժերը, որ Ռուսաստանի դեմ է, Ռուսաստանին ձեռք չի տալիս։ Ուղղակի բախտը չի բերել Ռուսաստանի, որովհետեւ այս ուժերը որ կան, նոր են ընտրվել 3-4 տարի հենա մինիմալ կան եւ աշխատելու են Ռուսաստանի դիմաց։ Ժողովուրդ ջան, եթե հանդիպումը չեք տեսել, մի հատ նայեք, ես Պուտինի երկրորդ անգամ եմ տեսնում, որ այս վիճակում է, որ ձեռները դողում է, ոտերը դողում է, Լավրովի դեմքը ոնց որ մի քիչ առաջ օրոխպորտում սպանել են աշկերի առաջ, հասկանում եք, նրանք պարապում են, նրանք ասած քոչանը պարապվում են, բայց հասկանում եք, ճշումը այնքան շատ է, որ շատ բաներ արդեն երևում է։ Աշխարհի քաղաքական ուժեր կային, որ հիմա դա չեն անում, բայց առաջները, որտեղ հիմա դիտվում է որպես թուլություն, եթե գալիս էին խոսալու, ակնոց էին դնում, որ աշկերի մեջ, աշկերից չկարդան, դեմքի միմիկան, բանը չկարողան կարդալ։
Հիմա դա դիտվում է որպես թուլ, որովհետև Պուտինը իրան տեղադրել է ցուցադրական, որ ես ուժեղ տղա եմ, արջեր բարբա եմ կպնում, մտնում սառոցի մեջ, լողանում, հելնում, սալտուներ եմ տալի ու չի կարա ասենք այդպես։ Պուտինը զգա իրան ուժեղի տեղ, բայց չի ստացվում, հասկանում եք։ Չի ստացվում, որովհետև նա հասկանում է, որ նա սխալ կողմում է կանգնած, սխալա թույլ տվել։ Հանդիպում է այսօր, Ժորժ ջան, 16 հունիսի 2021 Եվ այդ դատումը ես ամեն եթերի ժամանակ ասելու եմ, որովհետև Ժորժ ջան, նոր տեսա մի երկու ամիս առաջ եթեր էի արել, ու այսօր մեկը գրել էր, բա Էդվին ջան, ես հիմա վաղն ա, թե մյուսօրն ա տակը գրել էր։